Kinavonesyan շատ դեպքերում պարոն Պապանյանը շատ ճիշտ նշեց, արդյունքային չափորոշիչներ ու մի քանի տեղ բացակայում ընդհանրապես, բայց հիմնականում քանակական չափորոշիչներ նշված, այլ ոչ որակական եւ արդյունավետությունը գնահատելու համար մի քիչ այդտեղ խնդիրներ ենք ունենում. ԵՄ-ի աջակցությամբ վարկային ծրագրի շրջանակներում նշեցի 3 բժշկական կենտրոն. Խնդրեմ, այստեղ ուղղակի ավելացվի այդ բժշկական. Չէ, 3-ը չեն։ Այս ծրագիրը դեռ բանի մեջ է։ Հիմա մենք պրոյեկտը ընդհանուր առմամբ, կարելի ասել, հակիրճ ուրեմն ներկայացրել ենք, որտեղ ծրագրի ընթացիկ շրջաններ կան։ Մենք դեռ պետք է մասնագիտական դրանց ուրեմն վերաբերյալ ամբողջական վերակառուցման ծրագիրը դեռ պետք է մենք ներկայացնենք։ Նախագծերը, էլի նկատի ունեմ։ Բժշկական կենտրոնները ընտրված են։ Բժշկական կենտրոնները ընտրված են։ Ես իմ ասելիք հենց դա խնդրեմ, որ այստեղ ավելացնել նկարագրության բժշկական կենտրոնները։ Այդ առողջապահական ծրագրի միջոցառումները, այստեղ 20 թվի կատարողականը նշված է 3, բայց 20 թվի կատարողականի մեջ 2 միջոցառում է նշված, խնդրեմ սա եւս ճշտել 2-ը եղել թե 3 եւ շտկում անել, եւ այստեղ երևի վրիպակ է ՁԱ-ի կանխարգելման հանրապետական կենտրոն ՊՕԱԿ արտահայտությունը մնացել։ Երևի բան ենք ասում։ Հա, սա խնդրեմ եւս շտկել, քանի որ այդ ՊՕԱԿ-ը արդեն իսկ գոյություն չունի։ ՏԱՍ 53 ծրագրի 3202 միջոցառման մեջ տիկնավեսը նկարագրությունը եւ արդյունքային չափորիչները չեն համտասխանում իրար, նկարագրության մեջ գրված է սարքավորների ձեռք բերում, իսկ արդյունքային չափորիչների մեջ կառուցապատման աշխատանքներ, սա եւս խնդրեմ հստակեցնել եւ համտասխանեցնել իրար։ Մի րոպե, եթե կարելի, 1053 3202 համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող ոչ վարակիչ իվանցների կանխարգելման վերահսկման ծրագրի շնորհակալ շենքային պայմանների բարելավում։ Խնդրում եմ համտասխանեցնել իրեն, ստեղ ամենայն առողջությամբ կառուցապատման աշխատանքները, բայց նկարագրության մեջ գրված է սարքավորների ձեռք բերում։ Առաջնային օղակ 1099 1101 միջոցառման մեջ տեսեք անվճար եւ արտոնյալ պայմաններով դեղեր ստանալու իրավունք ունեցող անձանց թիվը 20 թվականին 557,000-ից 21 եւ 22 թվականին ունենք 1,036,000, այս երկու անգամ իրավունք ունեցողների երկու անգամ ավելացումը ինչով է պայմանավորված։ Եթե կարելի հարցին պատասխանեմ, հա, անցնենք առաջ։ Հա, որտեղ հարցերը շատ են լինում։ Այո, պետք է ասեմ, որ առաջնային օղակում մեր կցագրված ընդհանուր բնակչության մենք աճ ունենք, դա պայմանավորված է Արցախի Հանրապետության բնակչության պատերազմի ժամանակ մենք ուրեմն բոլոր տեղահանվածները կցագրվեցին մեր առաջնային օղակում եւ հիմնականում դա այդպես էլ պահպանվում է։ Մենք Արցախի Հանրապետության հետ այսպես փող ճշտումներ ենք անում, որպեսզի մեկ անձը երկու տարբեր խողովակներից չունենա ֆինանսավորում եւ այդ Արմեթ համակարգը մեզ այս հնարավորությունները տալիս է, բայց պիտի ասեմ, որ մենք ունենք ավելացում ինչպես առաջնային օղակում կցագրված քաղաքացիների, այնպես էլ օրինակ սոցանապահովների մեր ծրագրի շրջանակներում մենք շահառուների թվի ավելացում ունենք, քանի որ Արցախի բնակչությունը եւս դարձել է մեր 318 կառավարության որոշ շմամբ առանձին շահառուների խումբ։ Այստեղ ավելացումները դրա հետ են կապված։ Ես բայց մի հատ կխնդրեմ, մենք այդ թվային ցուցանիշները եւս մեկ անգամ կդիտարկենք, արդյոք ճիշտ պատկերն են այդ ավելացումը արտահայտում թե չէ, կնայենք մի հատ։ Հա, որտեւ երկու անգամ մոտ ավել է, էլի դա պետքա ճշտել։ Կինավնեսյան 1099 ծրագրի 1104 միջոցառման մեջ ախտորոշման ճշտման նպատակով լաբորատոր գործիքային ախտորոշ հետազոտությունների ուղեգրման ծրագիրն է սա, ըստեղ կարծում եմ որակական ցուցանիշ պետք է ավելացնել, արդյոք տարբերությունը ինչքան է, սա ենթադրում եմ մարզերից
բժշկական մասնագիտացած բժշկական կենտրոն ուղեկցումների մասին է, այստեղ ճիշտ կլինի որակական ցուցանիշ ավելացվի, թե որքան է այդ ախտորոշումների տարբերությունը, քանի տոկոսն է կազմում ախտորոշների համապատասխանությունը կամ չհամապատասխանությունը, որպեսզի հասկանանք որքանով է արդյունավետ այս ծրագիրը եւ մեր մարզային առողջապահական հիմնարկները որքանով են մասնագիտացված եւ որքանով են արդյոք Երևանի նեղ մասնագիտացված կլինիկաներից տարբերվում։ Կարծում եմ նման որակական ցուցանիշը այստեղ կարևոր է որ լինի, խնդրեմ դիտարկել դրա ավելացումը, եթե նման ուղղություն կա։ Իհարկե մենք վերլուծում ենք, թե իրականացված ուղեգրումների որ հատվածն է, որ օբյեկտիվ է, եւ բայց սա պետք է ասեմ, որ շարունակական մոնիտորինգի թիրախ է հանդիսանում, եւ դրա որակական բաղադրիչի ավելացումը իհարկե կապված է նաեւ առաջնային օղակի եւ մարզային բժշկական կենտրոնների արդիականացման եւ հզորացման ծրագրերի հետ։ Ինչքան մենք ներդրում անենք մեր մարզային կենտրոններում, այնքան այս ուղեգրումների այսպես հոսքի նվազեցում կունենանք։ Իհարկե կան որոշ ծառայություններ եւ դրանք լինելու են, մենք աշխատում ենք նաեւ դրանք ճիշտ քարտեզագրման, որ պիտի լինեն որոշ ծառայություններ, որոնք պիտի կենտրոնացված լինեն Երևանում, որպիսի ապահովենք նաեւ բժշկական ելքերի որակի խնդիրը, որովհետեւ գիտենք, որ կան ծառայություններ, որոնք ենթադրում են բարձր տեխնոլոգիան, բարձր որակավորում ունեցող մասնագետներ, եւ այդ մասնագետները կարող են լինել այդպիսին, եթե ապահովում են օրինակ վիրահատությունների X քանակ, եւ եթե դա դրանից ցածր է, ապա որակի մասին խոսելը տեղին չէ։ Ուստի համաձայն եմ, որ որակական ցուցանիշները պետք է անընդհատ վերանայվեն, բայց թե ինչպիսի արտահայտում կարելի է գտնել եւ դա ներառել այստեղ, մի քիչ լավ չեմ պատկերացնում, առաջարկում եմ քննարկենք, որովհետեւ ինչ համապատասխանություն է, էլի ֆիքսենք այստեղ ինչի-ինչին համապատասխանություն է։ Տիկինա Անեսյան, ենթադրենք մարզում դրված ախտորոշման եւ ուղեգրման արդյունքում արդյոք ախտորոշումը փոխվել է թե պահպանվել է։ Այս տոկոսային հարաբերակցությունը բիզնես ենք մարզային բուժողության կարտակը ինչպիսի, որակական ցուցանիշ կլինի, էլի հստակ։ Այո։ Տեսեք, դա անելու համար մենք ներդնում ենք էլեկտրոնային առողջապահության կլինիկական հատվածի պարտադիր մուտքագրման ուրեմն ծրագիրը։ Առաջիկայում 1-2 ամիսների ընթացքում մենք արդեն կունենանք մեր մասնավոր, ոչ միայն մարզերում, այլ նաև Երևան քաղաքում մասնավոր բժշկական կենտրոնների եւ Արմեթ համակարգի ինտեգրման գործընթաց, որը տեխնիկական առումով հիմա աշխատանքներ են վարվում, դա իսկապես շատ մեծ աշխատանք է, եւ դրա շրջանակներում էլ մենք պետական միջոցների հաշվին նաև թարմացրել ենք մեր սերվերային հնարավորությունները, ինչը շատ կարևոր ներդրում է, եւ ձեր ասած այդ խնդիրները անհարկի լրացուցիչ ախտորոշումներ իրականացնելու պետք է շատ խիստ ձևով մոնիտորինգ իրականացվի։ Տեսեք, մենք ունենք օրինակ սահմանափակում, որ մեկ անձը դժվարամատչելի այսպես հետազոտություններից կարող է օգտվել տարին 2 անգամ, բայց քանի որ չունենք մեկ ընդհանրական տեղեկատվական դաշտ եւ այդ բոլոր հետազոտությունները մի տեղեկատվական հարթակում չեն ագրեգացվում եւ դրա արդյունքները հետազոտության, շատ դժվար է վերահսկել, թե մարդը մի կենտրոնում ստացավ այդ ծառայությունը, հետո գնաց մեկ այլ կենտրոնում ստացավ, ինչ ստացավ արդյունքում, արդյոք անհրաժեշտ էր այդ հետազոտությունը կրկնել, թե չէ։ Ուստի համաձայն եմ ձեզ հետ, որ այստեղ շատ մեծ աշխատանք կա տանելու։ Դատաբժշկական եւ ախտաբան անատոմիական ծառայություններ 1142 ծրագրի մասին է խոսքը, Տիկինա Վանեսյան։ Դատաբժշկական եւ գենետիկ ծառայությունների գծով փորձակնությունների թիվ, ես սա, եթե չեմ սխալվում, անցած տարի եւս առաջարկել եմ, որ դատաբժշկական փորձակնությունները, խոսքը ստիերձունների մասին, եւ գենետիկ ծառայությունները առանձին տողով ներկայացվեն, ինչպես ախտաբան անատոմիական ծառայությունների մեջ առանձին տողով է ներկայացված ախտաբան անատոմիական դիահերձումներ եւ վիրատական եւ բիոտատ նյութերի հետազոտություններ։ Տեսեք, նաեւ այստեղ ախտաբան անատոմիական դիահերձումների մեջ կարաչարկեմ ավելացնել նաեւ դիակի բալզամացում եւ մշակում առանձին տողով։ Եթե հիշում եք, օրենքում մենք այդպիսի
հոդված ենք ավելացրել, որ պարտադիր դիաերձում չիրականացնելու դեպքում իրականացվում է դիակի բալզամացում և մշակում, և հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունում դիաերձումների թիվը ամբողջ աշխարհում առաջին տեղում է գտնվում, շուրջ 75% դիաերձում է իրականացվում, այնինչ երկրորդ տեղում այն երկիրն է, որտեղ իրականացվում է 40% դիաերձում, այսինքն այդքան բավականաչափ առաջ երկրորդ տեղի տարբերությունը բավականաչափ մեծ է, և կարծում եմ կարիք կա միջոցներ ձեռնարկել, որպեսզի Հայաստանում դիաերձումների տոկոսը իջնի, եթե դրա անհրաժեշտությունը չկա և իրականացվի միայն բալզամացում, այդիս պատճառով առաջարկում եմ այստեղ բալզամացում տող ավելացնենք, որպեսզի հասկանանք արդյոք դա կիրառելության մեջ մտել է, որ ինքը այդ տողը գործում է, թե չէ։ Ճիշտ դիտարկում է շատ, և այո, մենք արեցինք օրենսդրական փոփոխությունը, և այդ պահանջը դիահերձում իրականացնելու շատ հստակ կերպով շրջանակվեց, թե որ դեպքերում կա պահանջ օրենքով սահմանված, և որ դեպքերում է, որևէ հարկ չկա դիահերձում իրականացնելու, լրացուցիչ մարդկանց ֆինանսական ծախսերի առջև դնելու, և սահմանափակվում են այն մյուս ձեռնշած ծառայություններով։ Եթե թույլ տաք, մենք մի հատ ես նայեմ, հա, դրա հնարավորությունը։ Եթե նման վիճակագրություն կա, փորձենք նաև, այո, փորձենք նաև հասկանալ նման վիճակագրություն հավաքել, որպեսզի տողը ունենանք։ Ես համաձայն եմ, ուղղակի գիտեք, որ 21 թիվը դատաբժշկական գիտագործնական կենտրոնի համար այսպես ոչ ընթացիկ տարի էր, և նրանք հիմնականում իրենց գործառույթները ուրեմն սահմանափակելով ամբողջ ուժով լծված էին դատաբժշկական ուրեմն գենետիկ փորձակնությունների, ուստի հաջորդ տարին մենք շատ ավելի այսպես ընթացիկ պատկեր կունենք այս կառույցի գործնեության։ Տիկին Ավանեսյան, իմ ասած ախտաբան անատոմական ծառայության մասին է։ Ահա, ես տեսա այս գործնեության, այստեղ ուղղակի առանձին վիճակագրություն սկսենք հավաքել բալզամացում և դիակի մշակում, որպեսզի հաջորդ տարի առանձին տողով դա ներկայացնեն։ Բայց մի հատ, եթե կարելի է, Տիկին Մնացականյան, մեզ ճշտեք, արդյոք այստեղ ֆինանսավորումը տենց առանձին տողով ա գնում, թե չէ։ Չէ։ Չէ, քանակություն է ուղղակի, տողը։ Լավ, քանակությունը հասկանում, ինչպեսի վիճակություն ենք ունենում, աճում է դա, թե չէ։ Տեղապահովում, Տիկին Ավանեսյան, 1188 ծրագրի 12001 միջոցառման մասին է խոսքը, այստեղ մեկ տողով է նշված ամբուլատոր պոլիկլինիկական հիվանդանոցային բուժօգնություն ստացողներին տրամադրված դեղորայքի ամբուլատոր պոլիկլինիկական դիսպանսեր հսկողությամբ և հիվանդանոցային պայմաններում դեղորայք ստացողների թիվն է, սա անցած տարի ևս ես առաջարկեցի, հիմա նորից առաջարկում եմ, և կարծում եմ պետք է այդպես անել, առանձին տողերով ներկայացնել ամբուլատոր պոլիկլինիկական ծառայությունում ուղակում տեղ ստացողների թիվը, հիվանդանոցային ուղակում դեղորայք ստացողների թիվը և դիսպանսեր հսկողության տակ գտնվող անձանց, ովքեր որ դեղորայք են ստացել, սրանք ներկայացվի առանձին տողերով, որպեսզի կարողանանք նաև արդյունավետությունը գնահատել, օրինակ, ամբուլատոր պոլիկլինիկական ուղակում ունենք, իմ առաջին բարձրացած հարցին, եթե անդրադառնամ, ունենք 1,036,000 անձ, ով իրավունք ունի օգտվել անվճար կամ արտոնան պայմաններով դեղ ստանալ։ Հիմա առանձին տողով մենք այստեղ չունենք, ով փաստացի ինչքան են ստացել, որպեսզի հասկանանք դրա արդյունավետությունը, այդ իրավունք ունեցողներից ո՞ր մասն է դեղորայք ստացել, և անորոշության դեպքում նաև վերլուծենք պատճառները, եթե քիչ է այդ տոկոսը, ինչու է քիչ, միգուցե դեղերն են անբավարար, միգուցե դեղի արդյունավետությունն է պակաս կամ այլ պատճառներ կան։ Այսինքն շատ կարևոր է, որ այստեղ առանձին տողերով ներկայացվի ամբուլատորիայում ինչքան տեղ են ստացել, դիսպասեր հսկողության տակ գտնվող անձին ինչքան տեղ են ստացել և հիվանդանոցում։ Նաև հիվանդությունների թիվը այստեղ նշված է 20 թվականին 8, 21-ին 12, 26-ին 12, բայց կառավարության 642N որոշման մեջ 15 հիվանդություն է նշված այնտեղ, խնդրեմ սա նաև ձևս հստակեցնել, արդյոք 15 պետք է լիներ, թե վրիպակ է այստեղ, թե այնուամենայնիվ 12 հիվանդություն կա, որոնց շրջանակներում անվճար և արտոնալ պայմաններում դեղորայք են ստանում շահառուները։
Անպայման մի հատ կնայենք որոշման հետ համադրությունը կանենք։ Ես կարծում եմ, այստեղ կատարողականը ներկայացնելու ժամանակ ես կարող եմ շատ ավելի այսպես բացված ձեզ ներկայացնել, թե ի վերջո տարվա արդյունքներում փաստացի օգտվողների, շահառուների եւ փաստացի օգտվողների ինչ համամասնություն ունենք, ինչպես ասացի, այս ծրագրի շրջանակներում մենք ունենք կատարողականի աճ վերջին 2 տարիների ընթացքում։ Նախկինում պատմականորեն մինչև 18-19 թվերը այստեղ մշտապես թերակատարումներ եղել են, բայց այս ծրագիրը քանի գնում այնքան ավելի կիրառելի է դառնում, այսինքն քաղաքացիների կողմից պահանջված է։ Պիտի ասեմ, որ այս ծրագրի շրջանակներում ձեռք բերվող նաև օրինակ ինսուլինը, որը եղել են տարիներ, որ բավական խնդրահարույց է եղել դրա որակը, եւ քաղաքացիները այսպես դժկամությամբ են օգտվել, բայց վերջին 3 տարիներին մենք որևէ բողոք, գանգատ չենք ունեցել եւ մեր ամբողջական քանակները մենք սպառում ենք, որովհետեւ ձեռք ենք բերում եվրոպական արտադրության որակյալ դեղամիջոցներ, բայց կատարողականի ժամանակ ես խոստանում եմ մի փոքր ավելի բացված կերպով ձեզ ներկայացնել, թե ծրագրի շրջանակներում ավելի ինչ հատվածներ ինչպես են կատարվել։ Գինավոր, այսինքն կարծում եմ այդ թվերը հստակ են, այսինքն հայտնի թվեր պետք է լինեն, թե ամբուլատոր պոլիկլինիկա պայմաններում քանի անձ է դեղորայքից օգտվել։ Հա, իհարկե։ Այստեղ կար է թիվ արտացոլվել, որպեսզի հասկանանք դրա արդյունավետությունը։ Այս ուղեցույցների մասով Տիկին Բադալյան արդեն նշեց, կարծում եմ տարեկան 25 ուղեցույց պլանավորել է, բավականաչափ քիչ է, և շատ ճիշտ նշեցիք, որ ասոցիացիաների ընդգրկմամբ կարելի է այս թիվը կտրուկ ավելացնել, որպեսզի կարողանանք նաև բուժման սխեմաների փոփոխությունների հետևից հասցնել և համտասխան շտկումներ անել արդեն իսկ գործող ուղեցույցներում։ Տիկին Անասյան, այս բիժների ուղեգրման միջոցառման մեջ կարծում եմ պետք է ավելացնել կարիքը, որպեսզի հասկանանք ինչքանով է իրականացվում։ Տեսեք, ուղեգրվել է 20-20 և 50 բժիշկ, 20-21 և 22 թվականի նախատեսում է 50 բժիշկ։ Այստեղ ճիշտ կլինի որակական ցուցանիշ որպես տող ավելացնել, թե կարիքը ինչքան է, որպեսզի հասկանանք այս ծրագրի արդյունավետությունը, և եթե արդյունավետությունը ցածր է, հասկանանք ինչպիսի գործիքներ կամ գործողություններ կիրառել, որպեսզի արդյունավետությունը նաև բարձրացնենք։ 11-91 ծրագրի։ Հա, ես առանձին այսպես տեղեկանք ունեի նաև, որպեսզի… Հա, այստեղ կարիքը նշենք, իմ իմանալով մոտարպես 200 բժշկի մասին է խոսքը մարզայում թափուր հաստիկների։ Ունենք, իհարկե, կարիքը շատ ավելի մեծ է, քան թե մենք փաստացի, հեսա, տեսեք, փաստացի ուրեմն կարողանում ենք բավարարել։ Ճիշտ ասած, մեր բյուջետային հայտում այս տողը եւս կրկնակի առումով ավելի մեծ ֆինանսավորման կարիք էր ներկայացվել, բայց չբավարարվեց։ Հույս ունենք, որ ընթացքում ընդհանուր միջոցների ավելացման առումով այս խնդրանքը եւս կբավարարվի։ Մենք ունենք ամբողջական պատկերը, օրինակ Եղեգնաձոր, Մեղրի, Կապան, Բերդ, Հրազդան, Վարդենիս, Կապանի բժշկական կենտրոն, թե ինչ ուղղություններով ունենք բացեր։ Պետք է ասեմ, որ հիմնական մասնագիտական պահանջարկը վերաբերվում է անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգներին, պակաս չէ ուրեմն վիրաբույժների, թորակավ վիրաբույժների և ընդհանուր վիրաբույժների կարիքը, մանկաբարձ գինեկոլոգների կարիքը, ուրեմն ընտանեկան բժիշկների շատ մեծ պահանջարկ ունենք։ Ես պետք է նշեմ, որ ունենք մարզեր, որտեղ ընտանեկան բժիշկների միջին տարիքը 70-ից բարձր է։ Սա նշանակում է, որ 1-2 տարի հետո մենք լուրջ կարդրային խնդիրներ ենք ունենալու։ Ուստի այս տարի էլ նպատակային արդյունատուր ան, երբ որ մենք կազմում էինք մեր պահանջարկը, շատ խստորեն հետևել ենք, որ այս ապագայում սպասվելիք, այս կադրային սովին բավարարի։ Առաջիկա տարիներին այն անձին, ովքեր որ պայմանագրեր են կնքում, 2-3 տարի հետո անպայման ուղեգրվեն մարս և փորձեն լրացնել այս սերունդների փոփոխությունը։
Piti ասեմ, որ այս ժամանակավոր ուղեգրումների շրջանակներում շատ ունենք դեպքեր, երբ որ մեկ բժիշկը, նույն բժիշկը մի քանի անգամ է ուղեգրվում. Սա նշանակում է, որ տվյալ մարզում շատ լավ կայանում է այս մասնագետների փոխգործակցությունը, եւ ինչպես նշեցի, օրինակ Սյունիքում երկու բժիշկ ունենք, որ նրանք շարունակում են 6-6 ամիս եղել են, հիմա էլ շարունակում են այնտեղ աշխատել. Սա իհարկե ժամանակավոր գործիք է, պարոն Զեյնարյան, մենք հասկանում ենք հրատապ կարիքը լրացնելու, բայց երկարաժամկետ առումով ի վերջո մեր ընդհանուր հանրապետության կադրային ռեսուրսների ճիշտ գնահատականն է, եւ այդ գնահատականի արդյունքում նաեւ ճիշտ պահանջարկի ձևավորումը կրթական կառույցներին։ Ի վերջո մեր կրթական հաստատությունները պետք է պատրաստեն այն մասնագետներին, որի կարիքը մենք ունենք։ Եթե մենք ունենք ընտանեկան բժիշկների կարիք, ապա մեր կարծիքով ուրեմն պետական ֆինանսական աջակցությունը պետք է ուղղվի այն ուղղություններով, որոնք որի կարիքը մենք ունենք, ոչ թե օրինակ պլաստիկ վիրաբուժությանը։ Այստեղ շատ այսպես լուրջ աշխատանք կա անելու, եւ ես շատ մեծ հույս ունեմ, որ նաեւ համատեղ ջանքերով պետք է կարողանանք առաջ գնալ այս ոլորտում։ Լավ, դուք խնդրեմ Տիկին Նարյան հարցունեք, հետո ես հարցերս կշարունակեմ Տիկին Ավանեսյան, որտեղ շատ են։ Տիկին Ավանեսյան,